Ողջույն, Սիվնետ տաղավարում ես հյուրընկալել եմ Արար հիմնադրամի հիմնադիր Ավետիք Չալաբյանին, որի հետ զրուցելու ենք տարածաշրջանում ձևավորվող ռազմաքաղաքական իրավիճակի մասին եւ նաեւ մեր բանակի խնդիրների վերաբերյալ։ Բարև ձեզ, պարոն Չալաբյան։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, պարոն Չալաբյան։ Շատ ակտուալ է հիմա պատերազմից հետո բանակի իրավիճակի անդրադառնալ եւ խոսել, հա, մենք ունենք բանակ, մարտունակ բանակ, որը որ պատերազմից հետո մեր վտանգները տարածաշրջանում եւ սպառնալիքները չեն վերացել, որոշ գնահատումներով ավելի մեծացել են եւ ավելի ահագնացել են եւ ինչպես ենք մենք դրանց դիմակայում։ Հետևաբար հարցը շատ պարզ է գուցե նաեւ շատ բարդ է։ Մենք ունենք այսօր մարտունակ բանակ, թե չունենք։ Գիտեք, հարցը իսկապես բարդ է եւ չի ենթադրում միաժամանակ պատասխան այո ոչ տրամաբանության մեջ։ Եկեք հասկանանք հետեւյալը, որ մինչեւ պատերազմը մենք ունենք որոշակի պաշտպանական դոկտրին եւ որոշակի զինված ուժեր, որոնք ստեղծված են այդ պաշտպանական դոկտրինի տրամաբանությամբ։ Այդ պաշտպանական դոկտրինի առանցքը դա այն առաջնագիծն էր, որը ձևավորվել էր առաջին Արցախյան պատերազմի արդյունքում եւ որը զգալի չափով, չասեմ իդեալական, բայց բավական օպտիմալ առաջնագիծ էր, որովհետեւ անցնում էր այնպիսի ռելիեֆով եւ այնպիսի տեղանքով եւ այնպիսի երկարություն ուներ, որը հնարավորություն էր տալիս իրեն ամբողջ երկարությամբ բավական արդյունավետ պաշտպանել։ Եվ բանակի պաշտպանական դոկտրինը համապատասխանաբար հասկալ հաշվի առնելով, որ դա հարվածի ոնց որ հիմնական ուղղությունը կարող է լինի, հա, պայմանական հակառակորդի։ Կենտրոնացած էր նրա վրա, որ այդ առաջնագիծը պաշտպանվեր։ Ժամանակի ընթացքում այդ դոկտրինը ցույց տվեց ըստ էության ինչ-որ իմաստով իր թերի կողմերը։ Թերի կողմերը նրանում է, որ ցանկացած համակարգ, որը կառուցված է զուտ պաշտպանության վրա, ընդ որում դիրքային պաշտպանության վրա, հա, նա ունի խոցելի կողմեր։ Մասնապես, օրինակ, այդ բանակը ունի բավարար քանակությամբ գրոհային ռեսուրսներ, հարձակողական գործողություններ ծավալելու համար, թեև եթե դուք հարցնեք մեր նախկին ռազմական ղեկավարներին, իրենք կասեն, որ այդ գրոհային ռեսուրսները ավելի թանկ են։ Եվ իմաստ չուներ այդ գրոհային ռեսուրսների մեջ միջոցներ ներդնել։ Բայց պարոն Տոնոյանը հենց դրա վրա էր ուշադրությունը գոնե խոսքի մակարդակով կամ իր հայեցակարգային ելույթների կամ հոդվածներում նշում էր նրա մասին, որ պետք է արդեն գրոհային ռեսուրսները զարգացնեն կամ արդեն ձևավորվել են գրոհային խմբեր, այդ հայեցակարգային իմաստով եւ պաշտպանական բանակը եւ ընդհանրապես փոփոխությունները, հա, գրոհային դեպի ռեսուրսների ձևավորման, որի մասին դուք եք խոսում եւ որի մասին նախկին նախարարն էր ասում, դրանք հիմա ակտուալ են, թե դրանք արդեն նախկինում են մնացել։ Դրանք, գիտեք, ասում ես ավելի քան ակտուալ են, դրանք այլ ավելի ակտուալ են դարձել բարձ պատճառով, որովհետեւ այն պաշտպանական դոկտրինը, որը հիմնված էր նախկինում գործող առաջնագծի վրա, նա այլևս ըստ էության տեղ չունի իրականության մեջ, որովհետեւ այդ առաջնագիծը գոյություն չունի։ Պետք է հասկանալ, որ ի տարբերություն Արցախի հանրապետության, որը բավական կոմպակտ, ամենուրեք Հայաստանի թիկունքով Հայաստանի հանրապետության ըստ էության համակցված համակարգ էր, մենք ունենք Արցախի հանրապետության հետ մի շարք բավական լավ զարգացած իրականում ճանապարհային ցանց, դրանք բոլորը չի որ ընդդրանք իդեալական ասֆալտի ճանապարհներ էին, բայց զուտ ռազմական նպատակներով մեծ մասը կարող էր օգտագործել իր, այսինքն դուք կարող եք Կապանից գնալ Ջաբրայիլ, դուք կարող եք ընդդրանք Կորնիձորից իջնել գնալ Կուբատլո, դուք կարող եք Վարդենիսից ուղիղ ճանապարհով գնալ Քարավաճառ, նույնիսկ Ջերմուկից էր հնարավոր մտնել եւ այլն։ Այսինքն մի շարք ռազմական նշանակության ճանապարհներ գոյություն ունեն, որը նաեւ անցած ճանապարհ պատերազմի ընթացքում հնարավորություն են տալիս մատակարարում ապահովել եւ այլն։ Հիմա օրինակ Արցախի հանրապետությունից մնացած տարածքից, նույնիսկ չեմ կարող դա Արցախի հանրապետություն անվանել, որովհետեւ դա Արցախի հանրապետության ընդամենը 30%-ն է։ Իրանց սահմանադրությամբ ամրագրված տարածքի ընդամենը 30%-ն է։ Այդ մնացած տարածքը դա փոքր անկլավ է, սահմաններով, որը ընդհանրապես շատ դժվար է պաշտպանել, հենց ինքը Արցախի հանրապետությունից սահմանները, որոնք շատ դժվար է պաշտպանել։ Ես տարածության 2 օր առաջ անցել եմ դրա հարավային մասով, հարավային առաջնագծով, եւ դա իսկապես, եթե լինի եւս մեկ լայնամասշտաբ պատերազմ, ես նույնիսկ դժվարանում եմ պատկերացնել ինչպես է հնարավոր այդ փոքր մնացած տարածքը, որը ունի ոչ խորություն, ոչ ամրություններ եւ այլն, բացառությամբ երևի միայն հյուսիսային հատվածում հնարավոր լինի պաշտպանել։ Ոստի հնարավոր չի հաջորդ պատերազմի մասին հնարավոր, Աստված չանի իհարկե պատերազմը լինի, բայց եւ ոչ մի բան բացառված չի, հնարավոր չի պատերազմի մասին մտածել պաշտպանական տերմիններով։
Դուք չեք կարող նորից եւս մի անգամ խրամատներում զինվորներ դնել եւ իրենք այդ խրամատները պաշտպանեն։ Նախ այդ խրամատները չկան, սկսենք դրանից։ Երկրորդ հետը նույնիսկ դրանք փորես, դրանց երկարությունը շփման գծի այդ հատվածում, ասենք կրկնակի երրակի ավելի մեծացել է։ Այդքան մարդ չկա, որ այդ խրամատներում տեղակայես։ Դու չես կարող դա ոչ մի բանակ, դու պետք է հասկանալ, որ օրինակ համարյա ցանկացած փոքր պետություն ունի նույն խնդիր, իսկ Հայաստանի Հանրապետությունը առավել եւս նույնն է այդ խնդիրը։ Տեսեք, մեր կողմից վերահսկվող տարածքը փոքրացել է, բայց սահմանները երկարացել են, պարադոքս է, չէ՞։ Պարադոքս է։ Թվում է, որ եթե տարածքը փոքրանում է, սահմանը էլ պետք է կրճատվի, ոչ ուղղակի կոնֆիգուրացիան այնպեսին է, որ տարածքը փոքրացել է, բայց սահմանները, որ դու պետք է պաշտպանես, երկարել է։ Այդ սահմանների զգալի մասը գտնվում են այնպիսի հատվածներում հիմա նոր սահմանները, որ նույնիսկ բավարար ենթակառուցվածքներ չկա դրանց պաշտպանելու համար։ Բայց այդ դեպքում եւ հայտարարվում է Արցախում, որ մենք պետք է ունենանք բանակի այսպես տիպն է փոխվում, հա, դրա մասին հայտարարություն եղավ, որ պետք է լինի պրոֆեսիոնալ հենքի վրա բանակ, նախ Արցախը կարող է իրեն թույլ տալ ունենալ պրոֆեսիոնալ հենքի վրա բանակը, պայմանագրայիններով համալրված եւ այլ, այդքան ֆինանսական ռեսուրսներ կա թե չկա, եւ երկրորդը դա այն է, ինչ դուք եք ասում, այսինքն գրոհային խմբեր եւ այլ։ Տեսեք, մենք պետք է տարբերենք որոշ իմաստով հիմա Արցախի պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ֆունկցիաները։ Նախկինում այդ երկու ֆունկցիաների միջև մեծ տարբերություն չկար, որտեղ իրանք ըստ էության պաշտպանում էին նույն առաջնագիծ, եթե Հայաստանի Հանրապետությունը Տավուշում Գեղարքունիքում, Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը Արցախի առաջնագիծում։ Հիմա ֆունկցիաները կառավարման մի համակարգ է, բայց կառավարման այո, ըստ էության միասնական համակարգ է։ Պաշտպանության բանակը բնականաբար որոշակի ավտոնոմիա ուներ, բայց դա կառավարման միասնական համակարգ է։ Հիմա Արցախի պաշտպանության բանակի ֆունկցիան տարբեր է։ Արցախի պաշտպանության բանակը ըստ էության խնդիր ունի ավելի շուտ մարտական պահպանության։ Ավելի շուտ մարտական պահպանության, դա ինչ նշանակում է, եթե դուք ունեք պայմանականորեն խաղաղ ժամանակ, ասենք հիմա պայմանականորեն խաղաղ, ինչ որովհետև ակտիվ մարտական գործողություններ չեն մղվում, հա, բայց մյուս կողմից հակառակորդի հետ խաղաղություն էլ չկա։ Խաղաղություն չկա խաղաղության պայմանագիր, չկա, ասենք, այնպիսի սահման, ինչպիսին մենք ունենք, ենթադրենք օրինակ Թուրքիայի կամ Վրաստանի կամ Իրանի հետ։ Հա, որտեղ կա փշալար, որտեղ կան ենթադրենք հստակ դեմարկացիա անցած սահմաններ, երկու կողմից ասենք սահմանապահ ուղեկալներ եւ այլն։ Եվ ամենակարևորը չկան կրակոցներ իրար։ Եվ չկա սահմանի խախտումներ ակտիվ են։ Հիմա նույնիսկ այս զինադատարի պայմանագրից հետո մենք Արցախի շուրջը ամբողջ պերիմետրով ըստ էության, հա, եւ հաշվի առեք, որ Արցախը այլևս չունի սահման Հայաստանի Հանրապետության հետ։ Լաչինի միջանցքը դա, ասենք, ռուսական կողմի վերահսկվող տրանսպորտային միջանցք է, բայց դա սահման չի Հայաստանի Հանրապետության հետ, անմիջական շփում չկա որպես այդպեսին։ Ամբողջ Արցախի Հանրապետությունը հիմա ամբողջ իր պերիմետրով շրջապատված է թշնամական ուժերով։ Եվ խնդիր գոյություն ունի նույնիսկ այս իրավիճակում մարտական պահպանություն իրականացնելու։ Որտեւ եթե դուք այդ մարտական պահպանությունը չիրականացնեք, ցանկացած կետով, ասենք, թշնամին կարող է ներթափանցել ցանկացած կետով եւ վտանգ ստեղծել մեր բնակավայրի։ Ինչպես եղավ Խծաբերդում, ինչպես եղավ Խծաբերդում օրինակ, այո, մենք Խծաբերդը չկարողացանք պահել, որտեղ ինքը հայտնվել էր այդ ժամանակ արդեն անկլավի կարգավիճակում։ Ինքը անկլավի մեջ առանձին էլ ավելի փոքր անկլավ էր։ Հիմա ոստի բնականաբար Արցախում պաշտպանական ուժեր պետք են, բայց այդ պաշտպանական ուժերի վրա այլևս մենք չենք կարող դնել մեծ մարտական խնդիրների հարձակողական գործողություններ իրականացնելու եւ այլ առաքելություն, դա իրատեսական չի։ Ես կարծում եմ, որ ապագայում այդպիսի կարողություններ առաջին հերթին պետք է ստեղծել Հայաստանի Հանրապետության տարածքում եւ այդպիսի կարողությունները պետք է լինեն արդեն բարձր տեխնոլոգիական ուժեր, առաջին հերթին նաեւ օդային գերակայության հաշվին, որը մենք պետք է ձգտենք, որովհետեւ այս պատերազմում մեր ամենախոցելի կետերից մեկը զուտ ռազմական իմաստով, դա բնականաբար միակ խոցելի կետը չի, բայց զուտ ռազմական իմաստով, ռազմատեխնիկական իմաստով։ Դա հակառակորդի կողմից օդում ձեռք բերված ըստ էության ճնշող գերակայություններ, ճնշող, որի դիմաց շատ դժվար է լինում պայքարել։ Եվ այնպես չի, որ մենք չունենք հակաօդային ուժեր, չունենք օդային ուժեր եւ այլն։ Պարզապես իրանց եւ քանակությունը, եւ որակը, եւ կիրառման արդյունավետությունը էապես իջում էր նրան, ինչ որ հագուներ հակառակորդը։
Նա պարզապես այդ մասում հասավ բացարձակ երեխայության։ Ապագայում մեզ պետք է ձգտել նրան, որպեսզի մենք կարողանանք դա չեզոքացնել, իսկ երկարաժամկետ հեռանկարում, ասենք օրինակ 20 տարվա հեռանկարում, ես նույնիսկ իրատեսական եմ համարում, որպեսզի մենք այդ հավասարման նշանը մեր օգտին փոխվենք։ Ինչպես ասում են, այդքան բավական մեծ գումար է օդային գերակայություն ունենալը, հա, բավական մեծ գումար է այդ ներողություն, այդ սարքավորումները ձեռք բերելը, այդ անօդաչու թռչող սարքերը կլինեն նոր, ուրեմն հարձակողական տիպի զինատեսակներ, այդ թվում նաև Su-30-ներ եւ այլ, հա, ասվում է, որ դա բավական թանկ հաճույք է։ Կարող ենք մենք հարկավ նախ իսկապես դա ձեռք բերել եւ ունենալ։ Նախ իսկապես դա իսկապես շատ թանկ է եւ բոլոր միջոցները եւ օդային կռվի եւ հակօդային պաշտպանության եւ ԱԹՍ-ների դեմ պայքարի եւ իրանք ԱԹՍ-ների եւ այլն, դրանք իսկապես բոլորն էլ թանկ են։ Այստեղ սակայն պետք է մի քանի կարևոր գործոն հաշվի առնել։ Առաջինը դրանց չունենալը ավելի թանկ է, որովհետեւ դրա արդյունքում դուք կորցնում եք հսկայական տարածքներ եւ ի վերջո կարելի է ամբողջ պետությունը կորցնել։ Ես չեմ ասում, որ այսինքն կշեռքի նժարին ավելի թանկ բան է դրված։ Այո, պետք է հասկանալ կշեռքի նժարին ինչ է, օրինակ կան երկրներ, որոնք իրենց տնտեսական կարողության համեմատ շատ ավելի մեծ ծախսումներ են անում պաշտպանության վրա, այդպիսի երկրների թվում է օրինակ Իսրայելը, այդպիսի երկրների թվում է Սինգապուրը եւ այդ երկրների ամենաերկե ծայրահեղության ասած օրինակը Հյուսիսային Կորեան է, որը իր համախառն տնտեսական արդյունքի 20%-ից ավելին մշտապես ծախսում է պաշտպանության վրա։ Հիմա իհարկե մենք չենք ուզում դառնանք Հյուսիսային Կորեայի պես, հասկանալ է, բայց խնդիրը հետևյալն է, եթե դուք ունեք անընդհատ ռազմական սպառնալիք, ապա դուք ձեզ պետք է հարց տաք։ Դուք այդ ռազմական սպառնալիքին ինչպես եք դիմագրավում։ Դիմագրավելու տարբեր ձևեր կան։ Օրինակ ձևերից մեկը այն է, որ ենթադրենք եվրոպական շատ փոքր պետություններ, պարզապես ասենք դարել են ՆԱՏՕ-ի անդամներ եւ ըստ էության իրենց սեփական անվտանգության եւ պաշտպանության խնդիրները լուծում են պայմանական մեծ եղբոր հաշվին։ Մենք էլ ՀԱՊԿ անդամ ենք։ Դե հասկանալի է։ Մենք էլ ՀԱՊԿ անդամ ենք, ցավոք ինչպես հիշում եք, Արցախը ՀԱՊԿ-ի գործողության գոտում չի։ Հա, բայց ռուսական խաղապահների գոտում է հիմա։ Հիմա ռուսական խաղապահների գոտում է, բայց պետք է հիշել, որ ռուսական խաղապահների մանդատը 5 տարուց կարող է լրանալ, լրանում է, հա։ Եվ որպեսզի այդ մանդատը երկարաձգվի, որոշակի գործոններ են պետք։ Այդ գործոններից մեկը, որ պայմաններում օրինակ Ադրբեջանը կերկարաձգի, եթե հիշում եք երկու կողմերի համաձայնությամբ, չէ՞։ Ասենք տեսեք, եթե Հայաստանը շատ թույլ լինի, Ադրբեջանը չունի որևէ պատճառ դա երկարաձգելու։ Ի վերջո նա կարող է մտնել Ռուսաստանի հետ առևտրի մեջ, բազա որ Ռուսաստանն էլ է գործում։ Բայց ի վերջո նա կարող է մտնել Ռուսաստանի հետ առևտրի մեջ եւ Ռուսաստանը ինչ-որ շահապետ պայմաններ առաջարկելով, օրինակ, ասի մենք մտնում ենք ինքներս ՀԱՊԿ-ի մեջ, օրինակ, հա, եւ դուք դուրս եք գալիս։ Դա լրիվ հնարավոր է եւ ըստ էության այդ դեպքում Արցախը կմնա բացասական պաշտպան։ Մենք չպետք է գնանք այն տրամաբանության, որ մեր փոխարեն ինչ-որ մեկը մեր անվտանգությունը ապահովել է։ Մեր հետ միասին հնարավոր է։ Մեր հետ միասին ձեռք-ձեռի ուսուսի, այսինքն եթե նույն Ռուսաստանի Դաշնությունը տեսնի, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության իր պաշտպանական պոտենցիալը վերականգնել է կամ նույնիսկ գերազանցել է ինչ-որ եղել է մինչև այս պատերազմը եւ իսկապես վճռական եւ մարտական է տրամադրված։ Շատ ավելի մեծ հավանականություն կա, որ նա աջակցի մեզ եւ սատարի, քան եթե նա տեսնի, որ մենք դառել ենք պացիֆիստների մի, այսպես ասած, անկազմակերպ բազմություն, այլևս չենք ուզում կռվենք, այլևս չունենք իրական մարտունակ բանակ, չունենք արդյունավետ ժամանակակից սպառազինություն, մարտական տեխնոլոգիաներ եւ այլն։ Դա մեր վերջը կլինի, որովհետեւ ի վերջո չի կարելի անդադ մտածել, որ Ռուսաստանը մեզ կպաշտպանի, իսկ ինչու պետք է պաշտպանի։ Դուք, պարոն Չալաբյան, դուք ասում եք այն, ինչ որ պետք է լինի եւ այդ դեպքում հնարավոր է լինեն դրական լուծումներ, հա, բայց հիմա ինչ կա։ Դրա մասին խոսենք, հա, այսօրվա դրությամբ իշխանության քայլերը, պաշտպանության նախարարության գործողությունները, դրանք ուղղված են բանակի պոտենցիալի վերականգնմանը, բանակի ուժերի վերականգնմանը ամբողջապես, թե չէ։ Անկեղծ ասած, ես առայժմ այդպիսի ընդգծված գործողություններ քաղաքական իշխանության կողմից չեմ տեսնում, բայց մեր զինվորականությունը, որի հետ բնականաբար ես գործեի բերումով բավական ինտենսիվ շփվում եմ, ընդ որում եւ Հայաստանում եւ Արցախում, ես զինվորականության կողմից ոչ համատարած, բայց այնուամենայնիվ ավելի պատվախնդիր վերաբերմունք եմ տեսնում այս գործին եւ նաեւ գիտակցություն եմ տեսնում, որ պետք է բանակի կարողությունները վերականգնել, այնպես ոչ թե պետք է վերականգնել նախկինում եղած բանակը, այն ինչ որ մենք ունեինք։ Այլ սա նաեւ ինչ որ իմաստով հնարավորություն է նոր ժամանակակից բանակ ստեղծելու, որովհետեւ ինչպես ես արդեն ասացի, նախկին պաշտպանական տրամաբանությունը այլևս չի գործում։ Եվ մեր լավագույն զինվորականները դա եւս հասկանում են հիմա, որ նախկին պաշտպանական տրամաբանությունը չի գործում։ Պետք է անցնել այլ տրամաբանության, որում
դուք ոչ թե մարտական գործով, մարտական պաշտպանություն եք իրականացնում անմիջական սահմանի վրա։ Սահմանի վրա իրականացվում մարտական պահպանություն։ Իսկ եւ դա արվում է սահմանապահ ուժերով, որոնք եւս պետք է արդիականացվեն, հա, որպեսզի դա արվի ոչ այդքան մարդկային գործոնի հաշվին, ինչքան տեխնոլոգիական գործոնի հաշվին։ Եվ դա իմիջիայլոց լրիվ իրատեսակ է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Դավիթ Տոնոյան նախկին նախարարի այդ առումով բռնած ուղեցիրը ճիշտ էր։ Գիտեք, Որ շեշտը դրվում էր գրոհային ուժերի վրա, օդուժի զարգացման վրա։ Կարծում եմ, որ ընդհանուր վեկտորը ճիշտ էր, բայց այն գործողությունները, որոնք իրականացվեցին այս ընթացքում, բավարար չէին, ոմանք էլ վիճելի էին։ Օրինակ, տեսեք, այս պատերազմը ցույց տվեց հետևյալը, որ ավելի արդյունավետ կլիներ, եթե մենք ունենայինք հակաօդային պաշտպանության ավելի էշելոնացված համակարգ, օրինակ, հիշում եք, որ մենք ունենք մինչև պատերազմը, որ դրանց մեծ մասը իրականում պատերազմի արդյունքում շարքից դուրս են եկել, բայց ունենք OSA համակարգեր եւ ունենք TOR համակարգեր։ Տեսեք, եւ OSA-ն եւ TOR-ը դա տակտիկական համակարգերն են, այսինքն իրանք կարճ հեռավորությունների վրա են գործում։ Եվ իրանք հակառակորդի որոշ միջոցների նկատմամբ արդյունավետ են եղել, հիմնականում ցածր թռչող միջոցների համար, հա։ Բայց օրինակ սկսած Բայրակտարից, հայտնի տխրահարճակ ավելի շուտ կարելի ասել Բայրակտարից, խնդիր առաջանում, OSA-ն իր դեմ չի կարողանում պայքարել, որովհետև բավարար բարձրության վրա չի կարողանում արձակել իր հրթիռները, իսկ TOR-երը կարողանում են պայքարել Բայրակտարների դեմ, բայց այսպես ասած մերձամարտի ռեժիմով, այսինքն Բայրակտարը իրանց այնքան պետք է մոտենա, որովհետեւ ինքը կարողանա խոցել։ Տեսանելիության դաշտում լինի։ Այո, որ իրանք էլ հայտնվում Բայրակտարի խոցման դաշտում։ Հասկանալի է, այսինքն դա մերձամարտ է ստացվում։ TOR-ը առավելություն չունի Բայրակտարի նկատմամբ, ու տվյալ դեպքում մերձամարտի ռեժիմում կամ մեկը կարող է հաղթի, կամ մյուսը, արդյունքում մեր TOR-երի մեծ մասը կորցրել ենք։ Հիմա օրինակ դրա հաջորդ համակարգը, ռուսական համակարգը, կոչվում է BUK, իր այսպես ասած հզորությամբ, հեռահարությամբ եւ այլն։ BUK-ի դեպքում, ասենք օրինակ, եթե մենք ունենայինք մի քանի դիվիզիոններ, որոնք ունեին նաև շատ կարևոր է արհեստավարժ անձնակազմեր, մեծ հավանականությամբ Բայրակտարների խնդիրները մենք կլուծենք ամբողջովին, որովհետև իրանք ավելի հեռահար են, ավելի արդյունավետ են եւ Բայրակտարը չի կարող իրանց հետ մերձամարտի մեջ հայտնել։ Պարոն Չալաբյան, եկեք թեման շատ հետաքրքիր է, իհարկե կարող ենք շատ խորանալ, բայց եկեք խոսենք նաև պատերազմի առաքծվածների մասին, որոնք որ մինչև վերջ հասկացված չեն, գուցե որպես ռազմական փորձագետ ձեզ համար դրանք պարզեն, կխնդրեմ դրանց վերաբերյալ ձեր կարծիքը հայտնեք։ Երկու քաղաքներ կան, որոնք որ ընկել են այս պատերազմում, դա մեկը Հադրութն է, իսկ մյուսը Շուշին, որոնց վերաբերյալ տարբեր կարծիքներ կան, տարբեր վարկածներ կան, ինչպես են ընկել ու վարկածների գերակշիռ մեծամասնությունն այն է, որ շատ հեշտ են վերցվել այդ քաղաքները։ Այդպես է արդյոք, ինչու չի պայքարվել այդ քաղաքների համար ըստ ձեզ, եթե շատ հեշտ են վերցվել, հա, եւ ինչ է տեղի ունեցել ըստ ձեզ։ Ի վերջո։ Տեսեք, նախ ես ինձ ռազմական փորձագետ չեմ համարում այնուամենայնիվ, հա, ես ավելի շատ հիմնադրամ եմ ներկայացնում, որը պաշտպանական խնդիրների է աջակցում։ Բայց պատասխանելով ձեր հարցին կուզենայի ասել հետևյալը։ Նախ ես կարծում եմ, որ երկու դեպքում էլ պետք է մանրազնին հետաքննություն իրականացվի եւ բացարձակ թափանցիկ դառնա, թե ինչ է տեղի ունեցել։ Որովհետեւ եթե դա չարվի, այդ ամեն ինչը կարող է ապագայում կրկնվի եւ այդ նույն տրամաբանությամբ հետո մենք կորցնենք Մեղրին, Ղափանը, Գորիսը, Սիսիանը, այդ ամեն ինչը գա հասնի Երևան, որովհետեւ իսկապես դավադրության տեսությունները եւ այդ լուրերը դավադրության շուրջ համատարած են։ Հադրութի մասով ես դժվարանում եմ ասել մինչև վերջ, չնայած իհարկե բավական քանակությամբ տեղեկատվություն ունեմ, բայց Շուշի դեպքում ես բավական մանրամասն պատկերացնում եմ ինչ է տեղի ունեցել եւ քրոնոլոգիան իրադարձությունների։ Ես ընդհանրապես մի երկու բարձ ասեմ, որտեղ նորից եմ ասում, էլի սա այնուամենայնիվ պետք է մասնագիտական հանձնաժողով աշխատի եւ մանրամասն բացարձակ հավաստի տեղեկատվություն տրամադրվի մեր բնակչությանը, որոշակի հասկանալի է շրջանակներում գաղտնիություն չխախտելու։ Բայց Շուշիի դեպքում ես ասում ձեզ հետևյալը, բոլորին հայտնի է, որ թշնամին Շուշիին մոտեցել է լեռնային տեղանքով, որում շատ դժվար էր տեխնիկա կիրառել։ Վերջի հատվածը, որը նրանք մոտեցել են եւ որից առաջի գրոհային ստորաբաժանումը թշնամու մոտել է Շուշի, դա ընդհանրապես այն կարգի տեղանք է, ես նախորդ մի քանի օրերին հատուկ այդ տեղանքը ուսումնասիրել եմ, որպեսզի փորձեմ հասկանալ ինչպես է ընդհանրապես հնարավոր է տեղով անցնել։ Այդտեղով տեխնիկա ընդհանրապես ոչ մի չի կարող անցնել։ Մարդիկ էլ ասենք կարող են անցնել մեն մագլցելով, որովհետև զառիթափ է, այդտեղ ընդհանրապես ոչ մի բնակչություն չկա։
Դա այն տեղանքն է, որը եթե դուք պատկերացնեք Ստեփանակերտից բարձրանում է դեպի Լեռները, Լաչինի կողմը։ Հա, եւ այնտեղ լեռներ են, ձորեր են եւ այլն, այնտեղ ընդհանրապես ոչ հայկական բնակավայրեր կան, ոչ բնակչություն։ Հակառակորդը այդտեղ ներթափանցել է լեռների վրայով անցնելով եւս մեկ շրջանցում կատարելով։ Նրանք եկել են տակից, բարձրացել հատել են Գորի Ստեփանակերտ ճանապարհը, այսպես Զարիսլ կոչվող տեղանք կա այդ հատվածում։ Անցել են լեռները, իջել են մյուս ձորերը եւ այնտեղով հսկայական, այսպես ասած, մարշ-բրասոկ են կատարել, հա։ Դա տևել է մոտավորապես 3 օր, նոյեմբերի 2-ից մինչև նոյեմբերի 5-ը, իրենք ըստ էության տենց գաղտնի կարողացել են այդ հսկայական անցումը կատարեն, այդ ամբողջ ընթացքում առանց բացահայտվելու, որը իմ համար անպատկերացնել է, ես չեմ հասկանում, ոնց կարող 3 օր մի ամբողջ գրոհային ստորաբաժանում անցնի որոշակի տեղանքով եւ ոչ մի ասենք անօթաչու թռչող սարք իրաց չբանանի, չկտնի, չտեսնի եւ այլն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նոյեմբերի 4-ին Պաշտպանության նախարարությունը իր կայքի վրա վիդեո հոլովակ էր դրել, որով ցույց էր տալիս, թե ինչպես է անօթաչու թռչող սարքը հայկական խոցում այդ ճանապարհի վրա հայտնված գրոհային ստորաբաժանման ինչ-որ մարտիկների։ Կամ վերևից ցույց էին տալիս ինչպես են խոցում, այո։ Այո, վերևից դա եղել է նոյեմբերի 4-ին, այսինքն նոյեմբերի 4-ին արդեն եւ ամենանորմալականությամբ դրանից առաջ նոյեմբերի 3-ին կամ նոյեմբերի 2-ին այդ գրոհային ստորաբաժանումը հայտնվել է ճանապարհի վրա, հիմնական ճանապարհի վրա։ Հետո նրանք հատել են ճանապարհը, բարձրացել են լեռները։ Հիմա ոչ մեկ հարց չի տվել այդ մարդիկ ինչ եղան, ուր են, որտեղ են, ոնց իրանց մի հատ գտնենք, լոկալիզացնենք, հա, եւ ոնց համապատասխանաբար իրանց դիմաց ինչ-որ պատվարներ դնենք։ Դա մեկ։ Դա այդ առաջի հարցն է, որը ես կտայի մեր պատասխանատուներին, թող բացատրեն։ Երկրորդը, իրանք երբ որ ի վերջո եկել հասել են Շուշիի մատույցներին, այդ տեղը հատուկ ճանապարհին կանգնել եմ, նայել եմ, որտեղից են իրանք մագլցել։ Դուք պատկերացրեք, ասենք իրանք մի քանի 100 մետր բարձրացել են զառիթափով, այսինքն սողալով, մագլցելով, այդտեղ եթե վերևը մի քանի ընդամենը գդրացորդ կանգներ, այդ ամբողջ գրոհային ստորաբաժանումը կարելի էր կոտորել հետ շպրտել։ Բայց դա տեղի չի ունեցել։ Ինչու դա տեղի չի ունեցել։ Ինչի, ասենք Շուշիի պաշտպանությունը ղեկավարողները չեն մտածել, որ այդ կողմից կարող է հարձակում լինի, եթե մինչև այդ ճանապարհի վրա հայտնվել են այդ գրոհային ստորաբաժանումը, դա երկրորդ հարցը։ Եվ երրորդ հարցը, որը ասում եմ, դամպես ովքեր են Շուշիի պաշտպանությունը ղեկավարել։ Դուք գիտեք ով է Շուշիի պաշտպանության հրամանատար։ Ասվում էր, որ ներողություն Սերյան Օհանյանն է, որ ղեկավարում է հերքել է դա պաշտպանությունը։ Ճիշտ է թե չէ, այլ հարց է, բայց նա հերքել է եւ ասել ընդհանրապես ասած ես զորացրված եմ, պաշտոնաթող զինվորական եմ, զինվորական որևէ պաշտոն ես չեմ զբաղեցնում, ուստի ես չեմ կարող լինել Շուշիի պաշտպանության ղեկավարը, պաշտոնապես չեմ կարող լինել։ Իսկապես պաշտոնապես չի կարող լինել։ Այլ բան է, որ գուցե ոչ պաշտոնապես նա նշանակված է եղել այդ ուղղության կուրատորը։ Բայց դա լուրջ հարց է, չէ՞, ով է ղեկավար Շուշիի պաշտպանությունը։ Ով է այդ պարտության պատասխանատուն, անմիջական։ Այդ հարցի պատասխանը չկա, ավելին ձեզ ասեմ, ես Արցախում բազմաթիվ մարդկանցից հարցրել եմ, ոչ մեկ որևէ հավաստի պատասխան չի տալի, ոչ մեկ չի տալի ինչ որ կոմպետենտ մարդկանց մասին է խոսքը։ Այո, կոմպետենտ մարդկանց, ոչ մեկ չի տալի ինչ որ մի գնդապետի, փոխգնդապետի, մայորի, գեներալի անուն, որը պաշտոնապես լինելով գործող բանակում ղեկավարել է Շուշիի պաշտպանությունը։ Դա եւս մի շատ տարօրինակ բան է։ Եվ կամ ինչ զորամիավորումներ են, հայկական կամ պաշտպանության բանակի Արցախի որ զորամիավորումներն են, ոչ թե կամավորական խմբերը, որոնք Շուշիի պաշտպանությունն են ղեկավարել։ Դա եւս մեծ պարադոքս է։ Ինչպես է ստացվել, որ ամենակարևորագույն ամրությունը ամբողջ Արցախի, ասենք պաշտպանել են հիմնականում կամավորական խմբեր, բայց ոչ ռեգուլար բանակի ստորաբաժանումներ։ Եվ եւս մի վերջին հարցը ձեզ տամ, այդ գրոհային ստորաբաժանումը երբ որ ներթափանցել է Շուշի, նա իսկապես մեծ վնասներ է տվել, որովհետեւ նա եղել է հատուկ ստորաբաժանում, լավ պատրաստված, լավ սպառազինված, մեծ կորուստներ է հասցրել հայկական կողմին, բայց դրանից հետո իմ համար պարզ չի, ինչպես է ստացվել, որ այդ մի ստորաբաժանումը ներթափանցել է Շուշի, մենք ունենալով ավելի մեծ ուժեր, չեն կարողացել այդ ստորաբաժանումը լոկալիզացնել, կանգնացնել իր հետագա առաջխաղացումը եւ իրական ինչ է արել, նախ խոճապ է ստեղծել, համաձայնելով Շուշի ստորաբաժանումը խոճապ է ստեղծել, մեր ուժերը սկսել են նահանջելու ժամանակ մեծ կորուստներ են կրել եւ այլն, այսինքն նույնիսկ այդտեղ ռազմական տրամաբանությունը խզվում է, փոխանակ այդ ստորաբաժանումը լոկալիզացվեր, իրեր մարդ մարելով աշճանաբերան Շուշիից դուրս մղեին, ընդհակառակը սկսել են Շուշիից դուրս փախնել, դա եղել է նոյեմբերի 6-ին, եթե հիշում եք նոյեմբերի 7-ին արդեն Ադրբեջանի նախագահը հայտարարեց, որ Շուշին իրանցն է, բայց հետո եւս մի քանի օր մինչև նոյեմբերի 9-ի գիշերը մարտեր էին ընթանում։ Հա, այսինքն գիտեք այդ բոլոր հարցերին, որ ես տալիս եմ, պատասխաններ են պետք։ Ես չեմ ուզում անմիջական հետևություն անեմ, չեմ ուզում ինքս այդ հետևություն անեմ,
որ սա դավադրություն է կամ դավաճանություն է, բայց ովքեր որ պնդում են, որ սա զուտ ինչ որ պատահականությունների շարք է, որի արդյունքում մենք բացարձակ անմաչելի 4 կողմից ըստ էության զառի թափով շրջապատված Շուշի պաշտպանական այդ ամրությունը կորցրել ենք, թող այդ մարդիկ բացատրեն ինչպես է դա եղել, որտեղ մինչև հիմա ոչ մի բան չի բացատրում։ Շնորհակալություն, կարծում եմ կլինի այդ կամ հույս ունեմ կլինի այդ հետաքննությունը եւ այդ հարցերի պատասխանները կտրվեն, պարոն Չալաբյան, բայց անդրադառնանք ռազմաքաղաքական իրավիճակին տարածաշրջանում ծավալվող։ Հիմա ունենք մի իրավիճակ, որ մի կողմից իհարկե խաղացողների գլոբալ տարածաշրջանային խաղացողների առումով բավական լուրջ դիրքեր ունի Ռուսաստանը տարածաշրջանում, հա, արդեն կարելի ասել երկու բանակ ունի ինքը այս առումով տարածաշրջանում Հայաստանում ռազմաբազա եւ Արցախում խաղապազորքեր, մյուս կողմից իհարկե ուժեղացել է բավականին Թուրքիան։ Իրանն է փորձում ինչ-որ խնդիրներ լուծել, բայց չգիտեմ որքան կստացվի թե չի ստացվի։ Ռազմաքաղաքական ինչպիսի իրավիճակ ունենք այսօր եւ որքանով է դա վտանգավոր Հայաստանի համար։ Գիտեք, ռազմաքաղաքական իրավիճակի տեսանկյունից այս պատերազմի վերջացումներից մեկը չափազանց անբարենպաստ եւ մեր իմիջոց եւ նաեւ Ադրբեջանի համար նրանում է, որ եթե նախկինում մեր տարածքը մենք ենք վերահսկում, իրանց տարածքը իրենք են վերահսկում։ Հիմա այս մեր տարածքը դարձել է մի հատ, այսպես ասած, շախմատային դաշտ, նույնիսկ շախմատային էլ ինչ-որ մի հատ խառը դաշտ էլի, ես առաջնագծից գալի մասով ճանապարհորդել եմ հանգստյան օրերին ու իրար անմիջական մերձակայության վրա գտնվում են առնվազն հայկական, ադրբեջանական եւ ռուսական ուժեր։ Թուրքական ուժերը, ասենք, Շուշիի մոտ է թուրքական դրոշները դրած, բայց դժվար է ասել թուրքական ուժերի անմիջական ներկայություն իմ այնտեղ կա թե չէ, ամենադեպս բացահայտ չի դա, բայց չի բացառվում, որ ինքնուրույն ադրբեջանական ուժերի կազմում իրան գոյություն ունեն, բայց բավական մեծ քանակությամբ խոսակցություններ տեղի ունեն, որ թուրքական ուժերը սկսում են տեղակայվել Ադրբեջանի տարածքում եւ մեծ հավանականությամբ իրանք ունենան նաեւ իրենց ռազմական կայանները։ Շատ դուք նշեցիք, որ Ռուսաստանը ունի 2 ռազմաբազա հիմա Գյումրիի եւ Արցախի տարածքում, կամ 3 ունի, նաեւ Սյունիքի տարածքում։ Սյունիքն է դառել Ռուսաստանի համար եւս մեկ ռազմաբազա։ Այսինքն ֆիզիկական իմաստով էսին կատոնում այնտեղ ռազմաբազա դեռ ձևավորված չի։ Արցախում էլ չկա որպես այդպեսին ռազմաբազա, բայց դե ֆակտո դա այդպես է։ Հիմա փաստորեն տեսեք, այս պատերազմի արդյունքում եւ ցավոք եւ մեր իշխանության գործող եւ Ադրբեջանի իշխանության կատարած իմ կարծիքով բացարձակ տարօրինակ, եթե ոչ ասեմ, ճակատագրական ընտրության արդյունքում այս երկու պետությունների տարածքն էլ դառել է հիմա խոշոր աշխարհական խաղացողների համար ուղղակի sense մի հատ պայմանական մարտադաշտ, որում իրանք իրար դեմ կարող են շարունակել մարտական գործողությունները, ընդ որում իրանք իրար վրա անմիջականորեն չկրակել։ Այսինքն Սիրիան տեղափոխվել է այստեղ։ Սիրիան տեղափոխվել է այստեղ ցավալիորեն Արցախի շուրջը, բայց դա արդեն ըստ էության իր մեջ ներառում է առնվազն Նախիջևանը, Սյունիքը, Արցախը եւ Արցախի շրջակա ամբողջ տարածքն, Գանջան, Եվլախը, Միգիչար եւ այլն։ Հիշենք, չէ՞, այս պատերազմի ընթացքում բավական լուրջ կորուստներ հասցվեց օրինակ Գանջային։ Դա նշանակում է, որ բավական մեծ տարածքի միջից, որի մեջ բավական մեծ քանակությամբ մարդիկ են ապրում։ Հա, ասենք ենթադրաբար առնվազն 1.5-2 միլիոն մարդ։ Այդ ամբողջ տարածքը վերածվել է մարտադաշտի, որում տարբեր երկրների ուժեր կան, իմիջիայց Իրանն էլ տեսնում եք հայտարարում է, ասում է մեր համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը նկատի ունես Սյունիքը։ Դա կարմիր գիծն է, դա ինչ է նշանակում, եթե Ադրբեջանը եւ Թուրքիան փորձեն գրոհել դա, իսկ նրանք ըստ էության այդ իրենց մտադրությունը չեն էլ թաքցնում, բարենպաստ բան։ Իրանը գիտակցում է, որ եթե նա թույլ տա, որ նրանք Սյունիքն էլ կտրեն, ըստ էության Իրանը հյուսիսից ամբողջապես կհայտնվի պանթուրքիստական օղակի մեջ։ Եվ նա բացահայտ ըստ էության դարձնում իր մտադրությունը այդ դեպքում ներքաշվել պատերազմի մեջ։ Ըստ ասում որ մեր ամբողջս առնվազն հարավային մասը, հա, Կովկասի, դառնում է մարտադաշտ։ Եվ դա նորից եմ ասում, դա եւ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունների եւ Ադրբեջանի գործող իշխանությունների կողմից արած մեծագույն ճակատագրական սխալ է։ Նրանք իրար մեջ կարող էին պայմանավորվել ըստ էության դեռևս 1 տարի առաջ եւ փորձել, ասենք, ինչ որ մի բանակցային հանգուցալուծման գնալ, թե ինչպեսին դա էլ հարց է։ Բայց ըստ էության երկու կողմն էլ նախընտրելով պատերազմը, իսկ ցավոք երկու կողմն էլ նախընտրել պատերազմը, նրանք բերեցին մի իրավիճակի, երբ որ նրանք այդ աշխարհակական մեծ շախմատի տախտակի վրա դարձան, մեղմ ասած,
խաղացողների ձեռը ընդհանրապես զինվորներ, իսկ զինվորներին հիշում եք շախմատի խաղում շատ հեշտությամբ կարող են զոհում զոհել։ են։ Իսկ մարտադաշտում միջև Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև մեր հարավը Բայց մեծ իմաստով դա գուցե նույնիսկ Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև էլ չի, որովհետեւ եթե նաեւ Իրանը եկեք վերադարձնենք այդ պատկերի մեջ, հա, եւ հիշենք, որ Թուրքիային աջակցում են ՆԱՏՕ-ն, որի անդամն է Թուրքիան, եւ մասնավորապես ՆԱՏՕ-ի մի շարք առանցքային երկրներ, ինչպիսին է Միացյալ Նահանգները, ինչպիսին է Մեծ Բրիտանիան եւ այլն։ Իրանին օրինակ աջակցում է Չինաստանը, որը Իրանի կարևորագույն գործընկերն է եւ այլն, այսինքն բացարձակ չի բացառվում, որ այս մի այսպես ասած աշխարհի մասշտաբներով, հա, փոքր կետի վրա խաչվեն ամենամեծ գլոբալ խաղացողների շահերը եւ մենք դառնանք այդ շահերի տեսանկյունից պարզագույն ուղղակի մի հատ էժան զոհաբերվող խաղակարդ։ Եվ դա ցավոք նորից եմ ասում, մեր սխալների արդյունքում է տեղի ունեցել։ Մի տարի առաջ դա այդպես չէր։ Եվս մեկ հարց։ Տեսեք, Ադրբեջանը նոյեմբերի 9-ին հասավ նրան, որ արդեն Արայիկ Հարությունյանը հայտարարում էր, որ Շուշիից գրոհում են Ստեփանակերտը, հազիվ կարողանում են կանգնացնել, հետ են մղում եւ այլ, բայց իրավիճակը օրհասական էր, հա, եւ պետք է ստորագրվեր այդ պայմանը հայտարարությունը տվյալ պարագայում։ Բայց հարց է առաջանում, եթե Ադրբեջանը հասել էր օպերատիվ եւ նաեւ ստրատեգիական առավելության վերցնելով Շուշին, եթե Ադրբեջանի համար, ինչպես մեր իշխանություններն են հայտարարում, արդեն օրերի հարց էր, որ ամբողջությամբ օղակի մեջ վերցներ բանակը, այնտեղ տեղակայված մնացած հատվածը եւ կարողանար լուրջ գործողությունների գնալ եւ ըստ էության մնացած մասն էլ վերցնել, հա, Արցախի։ Ինչու Ադրբեջանը կանգ առավ։ Նախ այդ պնդումը, որ անում են եւ Հայաստանի գործող իշխանությունները, եթե այդքան հեշտ էր այդ ամեն ինչը, եւ Արցախի գործող նախագահ, ես ճիշտն ասած այդ պնդման հիմքերը մինչեւ վերջ չեմ հասկանում, ասեմ ձեզ ինչու։ Մի ընդհանրապես մի քանի փաստ բերեմ։ Նախ Շուշի կողմից Ստեփանակերտի ուղղությամբ եղել է ընդհանրապես մեկ գրոհի փորձ, մեկ գրոհի փորձ։ Այդ գրոհը ոչ միայն հետ է մղվել, գրող ստորաբաժանումը ամբողջապես ոչնչացվել է։ Եվ տարածություն 1 օր առաջ Telegram կանալները եւս մի անգամ տարածեցին դրա պատկերները։ Մի ամբողջ գրոհային ստորաբաժանում հայկական ուժերի կողմից ոչնչացվել է։ Երկրորդը, ես ուզում եմ ասեմ հետեւյալը, եւ դժվար չի դա ճշտել։ Մեր դիրքերը հիմա Շուշիի մոտ գտնվում են Շուշիից ընդամենը 500 մետր հեռավորության վրա, իսկ Ստեփանակերտից 7-8 կիլոմետր հեռավորության վրա։ Այսինքն մենք Շուշիի անմիջապես դիմացն ենք գտնվում։ Եթե հակառակորդը գրովում էր Ստեփանակերտը, ոնց ստացվեց, որ մեր դիրքերը անմիջականորեն հենց Շուշիի դիմացն են։ Տանկն է, հիշում եք Շուշիի դիմաց տանկը։ Մեր դիրքերը Շուշիի տանկի վրա են գտնվում։ Այդ մեկ, երկրորդը հակառակ կողմից, Լաչինի կողմից Հայաստանից գնացող գրոհային ստորը, Հայաստանի ուղղությունից գնացող գրոհային ստորաբաժանումները մոտենում են Շուշիի։ Այսինքն իրականում Շուշիում գտնվող հակառակորդի ստորաբաժանումներ, որ մեծ հավանականությամբ հայտնվելու է շրջափակման մեջ։ Եվ ոչ թե մեր բանակներ հայտնվելու։ Դա մեկ փաստ ձեզ ասեմ, որը աչքովս եմ տեսել, այսինքն որտեղ են գտնվում մեր դիրքերը զինադադարից հետո։ Երկրորդը նույն օրերին, երբ որ հակառակորդը գրովում էր Շուշիի ուղղությամբ, հակառակորդը գրովում էր նաև Մարտունի քաղաքի ուղղությամբ, որը իմիջիայլոց ի տարբերություն Շուշիի գտնվում է հարթավայրում, չունի բնավ, չունի այն պաշտպանական ամրությունները, որ ունի Շուշին, եւ ամենակարևորը հակառակորդը գրովում էր դա ծանր տեխնիկայի օժանդակությամբ եւ շատ ծանր օդային գրոհ ա եղել, որում իմիջիայլոց մենք լուրջ կորուստներ են գրել այդ օդային գրոհից։ Բայց մեր ուժերը Մարտունին կարողացան պաշտպանել, հակառակորդին էլ հետ շպրտել։ Եվս երկրորդ փաստ։ Բաց դաշտում ի տարբերություն Շուշիի, որում մենք իդեալական պաշտպանական ամրություններ ունենք։ Երրորդ փաստը ձեզ ասեմ, նույն այդ հատվածում Շուշիից մինչև Մարտունի այդ ամբողջ տեղամասը վերջի օրերին եղել է ինտենսիվ մարտական գործողությունների թատերաբեմ։ Եվ մասնապես եւ Շոշ գյուղի մոտ, եւ Կարմիր շուկա Թաղավարտ գյուղերի մոտ ոչ միայն հակառակորդի գրոհները ձախողվել են, ընդհակառակը որոշ տեղերում մենք դիրքերը առաջ ենք կարողացել տանել։ Այդ նույն օրերին։ Եթե դա այդպես է, ապա եւ Հայաստանի գործող իշխանությունների եւ Արցախի գործող նախագահի նորից ասեմ, որ դա Արցախի ամբողջ իշխանությունը չի, որ դա այդ պնդումը բաժանում են, այլ գործող նախագահ ընդամենը։ Այդ պնդումները առնվազն իմ աչքերում փաստական հիմք չունեն։ Ես չեմ տեսնում ինչպես պետք է մեր ուժերը ինչու են արվում այդ պնդումները այդ շրջափակման, որովհետեւ հիմնավորեն իրանց գործողությունները կարծում եմ։ Շնորհակալություն, հիմա իրանք շրջափակման մեջ, իսկ այն ժամանակ իրանք շրջափակման մեջ չեն։ Շնորհակալ եմ, պարոն Չալաբյան, հարցազրույցի համար։ Սիվիլնետի տաղավարում ես զրուցեցի Ավետիք Չալաբյանի հետ։ Առողջ եղեք, հետևեք Սիվիլնետին։